վստահ եմ, ես էլ ցեզ մեկ արտացին, ես էլ չգարտացին, ես փիչարցնեմ ու գարտացող չգարտաց։ Բայց մեկ հատալ միասին այսպես, ես արաքում պիտի գարտամ եւ հետո անցնենք երրորդության խորհուրդ։ Փանը գարնվի որպես խոսք։ Մենք գսենք Քրիստոսը Փան Աստուծո է։ Փան կրաբարով Ուկա որպես խոսք, Աստուծո խոսքը նույնն է։ Այսինքն այստեղ փոխանակ տեսենք որ Աստծո խոսքը մենք կործադած ենք մահուր կրաբար հայերենը, որը գոչի Փանը։ Փանը, այսինքն Աստծո խոսքը։ Եվ ինքը փուն արմատ ուտերեն Ուկա, Ուկա հունարեն բարեն, որը գոչվի Լոգոս։ Եվ այդ լոգոս բառը թարգմանված է բոլոր լեզուներում, ամեն մեկ լեզու առած է իր յուրահատուկ թարգմանությունը։ Արաբերենով գոչվի ալ-կալիմա, ալ-կալիմա եթե մենք թարգմանենք արաբերենի, ու կա խոսք, խոսք, բայց ավելի ճիշտ բառը լոգոսը թարգմանելու հայերենի մեջ դեսեն Փանը, Փան Աստված, Որդի Աստված, Հոգի Աստված։ Այսպես։ Լավ։ Ուրեմն արագ մասենք որդե այսօր քիչ մի շատ պիտի խոսիմ եւ շատ պիտի լսեք եւ շատ պիտի օգնենք այնպես որ անցնենք ուղին։ Ուրեմն Հովաննու առաջին ավետարանն ավ ցեզիս եմ որ Հովանես ավետարանը շատ յուրահազուկ է իր ոճով։ Եթե մենք կարդանք մյուս ավետարանները, դիտեսնենք որ մյուս ավետարանները շատ կենտրոնացած են Քրիստոսի գյանքի մասին։ Ինչ հրաշ գրավ, ուր գնաց, ուր եկավ, ինչպես ծնավ, Մարիամ Աստվածինի ավետումը եւ այն այս բոլոր մանրամասնություններում մեջ գտնան, բայց Հովանեսը ավելի աստվածաբանական գոմեր է գտնել։ Կարևոր աստվածաբանական նյութերը, որ մենք հասկանանք, որ Աստված ինչ է։ Եվ դիսկսի իր ավետարանից, ավետարանիչները դիսկսին ավետումեն, որ ինչպես եղավ ավետումը Գաբրիել հրեշտակի եկավ եւ այն, բայց Հովանեսը լրիվ այս հարցերու մասին չանցա դառնալ։ Իրեն համար կարևորը աստվածապանությունն է, այսինքն արաբերենով Ալլահուս։ Ուրեմն դեսե սկիզբներ Փան։ Փանը ինչ է։ Փանը լոգոսի թարգմանությունն է։ Լոգոս, այսինքն ինչպես որսա բարձ հայերենով Աստուծո խոսքը։ Սկիզբեն դեսե Աստուծո խոսքն է։ Լավ, այս Աստուծո խոսքը ինչ նկատի ունի։ Նկատի ունի Հիսուս Քրիստոս։ Ուրեմն երբ որ գսե սկիզբեն էր Փանը, այսինքն սկիզբեն էր Հիսուս Քրիստոսը։ Եվ հիմա այսուհետ որպեսի հասկանանք թե ինչպես գլա եւ ինչ է փաստը, որ ինքը այս Փանը նկատի ունի Հիսուս Քրիստոսը, պիտի շարունակենք։ Գսե Փանը Աստուծո կողն էր։ Եվ Փանը Աստված է։ Ամեն բան անով եղավ։ Ինչով Աստծո Փանով խոսքով, Աստծո խոսքով եղավ։ Եվ առանց անոր ոչ մեկ բան եղավ։ Առանց որու խոսքով, առանց խոսքի, այսինքն առանց լոգոսի, որ է Հիսուս Քրիստոսը։ Հիմա մենք տեսնենք, որ այս Փանը ով է։ Եթե դեսի գյանքը անով էր ու գյանքը մարդոց լույսն էր։ Այստեղ ամենը գխոսի լոգոսի մասին, խոսքի մասին, Փանի մասին։ Եվ լույսը խավարի մեջ գլուսավորեր ու խավարը զանիգա չջանչցավ։ Աստուծո մեղր, հիմա այստեղ գսկսի Հովանեսի մասին խոսիլ, բայց ես այդ բաժինը դիտի չգարտամ, միայն դիտի սկսիմ 9-րդ համարեն։ Եսե ճշմարի լույսը ան է, որ աշխար եկող բոլոր մարդիկ գլուսավոր է, իմ աշխարի մեջ է, եւ աշխար անով եղավ, բայց աշխար զանիգա չջանչցավ։ Որու մասին է խոսքը? Խոսքի մասին է, Փանի մասին է։ Իրենիներուն եկավ, սակայն իրենիները զինքը չընդունեցին, բայց որոնք զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվավ, որ Աստուծո որդիները լինան, որոնք կհավատային իր արունին, որոնք ոչ արյուն է եւ ոչ մարմին է գամք է, ոչ ալ մարդու գամք է, հավա Աստուծմե ծնան, ովքեր արոնք, որոնք հավատացին, որու հավատացին Փանին, խոսքին։ Լավ, Փանը դեսեք հիմա մեզի պիցե Փանը ով է։ Գսե Փանը մարմին եղավ,
եւ մեր մեջ բնագեցա։ Ո՞վ է որ մարմին եղավ։ Հիսուս Քրիստոսը։ Ո՞վ է որ մեր մեջ բնագեցավ։ Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն հիմա մենք այստեղ պիտի գաբենք այս վերջին ըսածը, Հանը մարմին եղավ ու մեր մեջ բնագեցավ, եւ անոր փառք եսանք, որ մեր միածնի փառքին դես շնորհքով եւ ճշմարտությամբ լեցուն։ Ուրեմն Հանը մարմին եղավ եւ մեր մեջ բնագեցավ։ Նորեն թարնանք, որ հասկնանք մենք այս բանի մասին, ինչ կսեր այս բանը, որ մարմին եղավ, որովհետեւ արոնք, որոնք կսեն, որ Քրիստոս Աստված չէ, մենք չենք ընդունիլ, որ Քրիստոս Աստված է, մենք Մեծագույն Աստվածապարական աբացույցը այս Հովանու ավելարանի առաջին գլուխն է։ Ուրեմն հիմա նորեն թարնանք սկիզբը, չմոռնակ հոս, ինչ կսե, Հանը մարմին եղավ եւ մեր մեջ բնագեցավ։ Եւ ով որ մարմին եղավ եւ մեր մեջ բնագեցավ, Հիսուս Քրիստոսը, նորեն երթայինք առաջին երկու դողերուն, դեսե սկիզբեն էր Հանը, ով է Հանը Հիսուս Քրիստոսն է։ Եվ Հիսուս Քրիստոսը Աստված, այլևս հոս գրնանք այս բանը, բանը փոխել, որովհետև հիմա մենք հասկացանք ով է բանը։ Հիմա գրնանք բանը փոխել Հիսուս Քրիստոսի։ Ուրեմն կհասկանանք, սկիզբեն էր Հիսուս Քրիստոսը։ Ու Հիսուս Քրիստոսը Աստուծո Քով է։ Եվ Հիսուս Քրիստոսը Աստված։ Այստեղ մենք ավացուցեցինք Քրիստոսի Աստվածությունը։ Հիմա հոս գսկսի կարևոր գետ։ Մեկը գրնա հարցնել, ինչպես կլինի։ Մենք գսենք Հիսուս Քրիստոս Աստված է։ Եվ գսենք, որ երկինքի մեջ Աստված կա։ Եվ Հիսուս Քրիստոս Աստված լալով իջավ աշխարհ։ Հավա երբ որ Քրիստոս իջավ աշխարհ, որպես Աստված, Ով մնաց երկինքի մեջ եւ ով գարավարեց աշխարը այդ դարիներում։ Ուրեմն հոս գուկա Սուրբ Երրորդության խորհուրդը, որ շատ կարեւոր բան է, որ պետք է գիտնանք։ Ինչու, որովհետեւ Երրորդության խորհուրդը ամենակարևոր խորհուրդն է մեզի որպես քրիստոնյաներուս։ Լսած եք մենք բոլոր լեզուներով, եւ այսօր մեկը չգա, որ չգիտեր, որ մենք ունենք Սուրբ Երրորդություն, Սուրբ Երրորդությունը կգազմվի Հայր, Որդի եւ Սուրբ Օրդի։ Եվ անոր համար մենք եւ որ գխաչայինք ենք, գսենք անուն հոր եւ որդքով եւ հոգուն սրտով, ամեն։ Լավ, ինչպես կլա։ Մենք մեկ աստված ունինք կամ երեք աստվածներ ունինք։ Մենք մեկ աստված ունինք։ Լավ, եթե մեկ աստված ունին, ինչպես գլա, որ հայրը, որ երկինքն է, աստված է, որդին, որ աշխարհ իջավ, աստված է, եւ Սուրբ Հոգին, որ նորեն աշխարհ իջավ, եկավ, գործեց մարդոց մեջ եւ գործե մինչեւ այսօր աստված է։ Ուրեմն անեգա կնշանակի, եթե մենք մարդկային մեր մտածումով գրի մտածենք, լավ, մենք առավել մեկ, Արաբել մեկ, հավասարը երեք։ Բայց եթե հաշվապարական առնենք, վիրեսնենք, որ մեկ, անգամ մեկ, անգամ մեկ, հավասարը նորեն մեկ։ Բայց ես, որպեսի ձեզի հասկացնեմ այս Սուրբ Երրորդության խորհուրդը, որ աստվածապարական մեծ հարց մնե, բայց ես ձեզի պիտի փորձեմ գծելով շատ բարձ ձևով ձեզի բացատրեմ, որպեսի միտքը ձեզի ընդունելի լավ, ոչ թե միայն ձեզի համար, այլ նաև լա ուրիշներու համար, երեխաներու համար, մեր շրջապատի համար, որովհետև գիտեք, մենք մեր երկիրներու մեջ, մանավանդ արևելքի մեջ, այս հարցումը մեզի շատ կհարցներ։ Գսվեր, որ դուք կաֆիր եք, կամ դուք չեմ գիտեր, անաստված եք եւ այլն, որովհետև ինչպես գսեք, որ Աստված ամուսնացավ Եվ զավակ բերավ, եւ չեմ գիտեր ինչ, եւ այս հարցերու մեջ կմտնենին, եւ ես կհիշեմ, երբ որ երեխայի եւ ինձի այս խոսքերը գսվեին, ես շատ կվիրավորվեի։ Եվ բահմը այսպես կմտածեի, ինչպես կլա, ճիշտ է, այդ երեխայական մեր դարիքներում նույնիսկ կմտածեին, որ մենք կսենք Աստուծո Որդին։ Դա Աստուծո Որդին ով է, Հիսուս Քրիստոսն է։ Եվ մենք այդ դարիքին գիտենք ծնունդ կդոնենք։
Եվ ծնունդը գտնենք, որովհետև Հիսուս Քրիստոսը ծնավ, ուրեմն Աստված ծնավ։ Եվ այդ տարիքին այսպիսի հարցումներ մեր միտքի գուկային, Աստված ինչպես ամուսնացավ, որու հետ ամուսնացավ, ինչպես Քրիստոս ծնավ, եւ ասում կարևոր հարցեր էին, եւ մինչեւ այսօր հավատացեք, որ հիմա ես ձեզ մեջ հարցնեմ, ով գիտեր երրորդությունը, ով չգիտեր երրորդությունը, բայց մեր հայ ժողովրդի մեջ, ասեմ ձեզ, 80%-ը չի գիտեր երրորդության հարցը։ Գա հավատա, որովհետեւ ծած է իր մամաներեն, բաբաներեն, որ սուրբ երրորդություն կա։ Բայց ինչ է երրորդությունը, ինչպես եղած է, իրենք չեն։ Մենք երբ որ պիտի խոսենք սուրբ երրորդության մասին, մենք ինչ կհասկանանք։ Ձեզի այսպես երանգույնը Սեհմտան Տելա Գոյս Այսպես հիմա ձեզի երանգույնը Ես պիտի ուզեի ցերկս լար այս երանգույնը, որպեսի ավելի թրյուն լար մենք կհասցնելը, բայց չգրցավ դերել, այնպես որ ամուր համար թուղթի վրա պիտի Հիմա նախ ասեմ, որ այսիկա ինչ է, թուղթ է, չէ, ասի ձեր միտքը բարեցեք։ Ուրեմն ես այստեղ երանգույնը գտցեմ, եւ գտեմ այստեղ հայր, այստեղ որդի, այստեղ սուրբ։ Լավ, այսիկա ինչ է, ասինք, թուղթ է, լավ։ Երբ որ ես ասեմ այս երանգույնը քանի գլուխ ունի, 3 գլուխ ունի, լավ, այս գլուխը, ինչ է շինված է այս գլուխը, լավ, այս գլուխը, ինչ է շինված է, նորեն թուղթ է շինված, այս երրորդ գլուխն ալ, նորեն թուղթ է շինված, Մեկը գրնա ասել, որ չէ այս գլուխը թուղթ է, բայց այս գլուխը երկաթ է։ Մեկը չի գրնա ասել, որովհետև ասի թուղթի վրա գծված է, եւ եթե ես այս երանգույնը առնեմ, այս գլուխն ալ թուղթ է, այս գլուխն ալ այս գլուխն ալ, ուրեմն երեք գլուխներն ալ թուղթ է շինված է, լավ, ասիկա ինչ է, թուղթ է, Ուրեմն, շատ կարևոր է գիտնանք, երբ որ մենք կսենք Աստված, կհասկնանք էությունը, էյություն ինչ է, գիտեք, մարդուն էյությունը ինչ է, մարդը մարդ է, այս սեղանին էյությունը ինչ է, սեղանի էյությունը տախտակ է, այս բադի էյությունը ինչ է, բետոն է, լավ, Աստծո էյությունը ինչ է, Աստվածությունը, լավ, ուրեմն, Այս թուղթի էությունը ինչ է, թուղթ է, նույն ձևով Աստված երբ որ գսենք, կհասկնանք այս էությունը, Աստվածային էությունը, որ կներկայացվի երանգյունի մեջ, հայրը մեկ անգյունն է, որդին մույս անգյունն է, Սուրբ Հոգին մույս անգյունն է, բայց իրենք երեք չեն, մեկ է։ Կարող ենք նորեն ույս սևով հասնել, արև, պիտի հասնիմ հոն, հիմա հոն պիտի հասնիմ, միայն գուզեմ, որ այս միտքը ձեզի հստակը լավ նախքան սկսեք, մեկ բան պետք է լավ գիտնանք սուրբ երրորդության, որ ոչ հայրը որդին մեծ է, ոչ որդին հոգին մեծ է, Եվ ոչ ալ հոգին որդի են մեծ է, ոչ ալ հայր, իրենց մեջ մեծ կամ բզդիկ չի գա։ Երեքը նույն է, ինչու, որովհետև այդ աստվածային էյութենեն են, և երեքը անոր մեջն է, որովհետև մեկ անձ է։ Երբ որ ես ասեմ, ես ով եմ, ես դեր հայրն եմ, լավ, իմ խոսքս ինչ է, դեր հայրին խոսքն է։ Հիմա ձեզի ես միտք մը գուդամ, այս միտքը, որ ձեզի գուդամ, ով է, որ այս միտքը գուդա, դեր հայրն է գուդա, դուք իմ խոսքս, գրնակս էլ չէ, այս խոսքը դեր հայրի խոսք չեք գրնարս էլ,
Եվ որ ցեզի միտքը դամ, դու կգնա գսել որ այս միտքը դեր այրին միտքը չէ, չեք գնա։ Հետևաբար էությունը որ է աստվածություն, եւ այս աստվածությունը երեք անձեր են։ Երեք անձեր են, որոնք մեկ բնության մեջ են։ Օրինակ մտավ ես ցեզի դարձեր օրինակներ հիմա պիտի դամ, որովհետեւ մեզի ավելի մոտ է։ Ամենի ջանչված օրինակը մենք խոսենք արևի մասին։ Գսենք ասի արևը։ Լավ։ Արևը արև է։ Բայց արևի ինչ ունի։ Ունի լույս։ Ունի լույս։ Այս լույսը ուրգե գուկա, արևեն գուկա։ Լավ։ Արևը ունի նաև գուդամեզի ինչ դարկություն։ Լավ, այս դակությունը որու դակությունն է? Արևի դակությունն է, ուրեմն չբաժնվեցավ իրեն։ Ճիշտ նույն այս խորհուրդն է աստվածային էությունը։ Երբ որ մենք կսենք աստված, կհասկնանք այս ամբողջական էությունը։ Եվ այս էութենեն գելեն ոնդին եւ գելեն Սուրբ Հոգին։ Եվ գլա հայր որպես արմատ գմնա ալ ասլ հայրը հիմքն է որդին անգե մեկ ուրեմն այս դարդերությունը ծերուկ կպայեցեք մեզ կիչ առայց ձեզի իսի որ երեքը հավասար են ձեզի հայրը որդին եւ Սուրբ Հոգին նույն բայց երեքը ինչպես գելեն աստուծո ինչպես գելեն աստվածային հեյուտերեն անիգա է որ քիչ մի դարք է ինչպես հայրը արմատն է հիմքն է ալասաս ալասլ հորմեն գբխի Սուրբ Հոգին գբխի ինչպես որ աղբյուրեմը ինչ գել է ջուր գել է մենք կսենք որ աղբյուրեն ջուր գել է այսպես նույն ջուր գբխի նույն ձևով ալ այս աստվածային էյութենեն աստուծմե գբխի Սուրբ Հոգին այսին իր մեջ են գել է Սուրբ Հոգին առանց իր մեջ բաժնել բայց որդին չի բխի որդին ծնած է աստուծո մեջ հիմա այստեղ կարևոր հարցում կա որդին որ է Հիսուս Քրիստոսը երբ ծնավ ծնավ 2000 տարի առաջ մարմինով բայց երբ որ ես գսեմ որդի ես չեմ հասկնար որդի հասկացողությունը 2000 տարի առաջվա այդտեղի ունեցած Հիսուս Քրիստոսի ծնունդը այդ ծնունդը որպես մարդ արիգա աստված աստուծո էությունը որ է որդին մարմնացավ Հիսուս Քրիստոս մարդուն մեջ եւ այդ մարմինը նաև որ արաբ մենք գոչենք աստված որովհետև աստվածային եւ մարդային մարդկային բնությունը բնագեցան Հիսուս Քրիստոսի մեջ առանց բաժնվելու նույն էություն մնաց ուրեմն որդին երբ որդի էր երբ որ ծնավ Մարիամ աստվածածինեն ոչ որդին գա ժամանակներեն առաջ այսինքն ժամանակ մը չգար որ որդին չգար ժամանակ մը չգար որ Սուրբ Հոգին չգար եւ ժամանակ մը չգար որ հայրը չգար միշտ այսպես եղած է չեմ գնարսել աշխարի սկիզբեն ի վեր այլ մենք դեսենք հավիտենականութեն առաջ այսինքն ժամանակ չի գա աստված որովհետև ժամանակ չունի մեկը չի գնար սահմանապահել որ աստված 10000 տարի եղավ իրեն կամ 100000 տարի կամ 1 միլիոն տարի մեկը չի գնար ասել որովհետև թվական չունի սկիզբ չունի եւ վերջ չունի հետեւաբար ինչպես որ աստված այս էությունը եւ որ գսեմ սկիզբ չունի եւ վերջ չունի ճիշտ նույն ձեւով որդին, որովհետև Աստված է, անալ անժամանակագից է ժամանակ չունի, որովհետև Աստված է, եւ Սուրբ Հոգին ալ ճիշտ նույն ձևով անժամանակագից է,
սկիզբ եւ վերջ չուն։ Ուրեմն մեկ այս մեկ գեդը, ասեմ հետո ըստիմ ուրիշ բաներով անցնի, կարևոր բան գիտնանք։ Աստված էությունն է, եւ որ խոսին Աստծո մասին։ Որդին գծնի Աստծո մեջ, Սուրբ Հոգին գպխի Աստծո մեջ։ Սուրբ Հոգին չի ծնի Աստծո մեջ։ Դեսեք շատ կարևոր է։ Որովհետև եթե ասենք Սուրբ Հոգին գծնի Աստծո մեջ, անիկա գնշանակե, որ եղավ մերքով երկու որդի։ Չկա երկու որդի, մեկ որդի։ Մեկ որդի է, որ գծնի Աստծո մեջ եւ անիկա որդի։ Եվ Հոգին գպխի Աստծո մեջ։ Չենք կարասեն նաև Հիսուս Քրիստոսի համար, որ ինքը գպխի Աստծո մեջ, չի պխի։ Ինքը գծնի Աստծո մեջ։ Բայց սկուշ պետք է լինի, որ մենք գսենք գծնի Աստծո մեջ։ Եվ չենք ասեր ծնածե Աստծո մեջ։ Եթե ասենք որդին ծնածե Աստծո մեջ, անիկա գնշանակե, որ ժամանակ գա այնտեղ։ Ժամանակ չի գա, գծնի, մշտական գծնի։ Ինչպես որ Սուրբ Հոգին ալ մշտապես գպխի, եւ որ ցեզիսի աղբյուրը չուր գել է իր մեջ, հե, բայց չելեր չի գնալ, միշտ այդ աղբյուրը գպխի։ Եվ նույնպես ալ որդին միշտ գծնի, մշտական գծնի։ Հստակ է, այս մեկ գետը կարևոր էր, ցեզի մը հայտնեցի, մոտավոր ավես դուք գիտակ, թե միտքի ինչ է։ Մեկ Աստված ունի, որ երեք անձերը գպահակա, որդին, որ իր մեջ ծնած է, եւ Սուրբ Հոգին, որ իր մեջ պխած։ Լավ, հիմա երկրորդ գետը, որ մենք տեսնենք, հարցումը այստեղ մեկ է գրնա հարցն է։ Ինչու համար այս կան դժվար բացություն է ասել։ Ինչու Աստված կամ ինչու Աստվածապանությունը այդ կան դժվարացուց հարցը։ Ինչ պետք է երրորդություն։ Եվ այստեղ պատասխանը ասեմ, որ շատ ծիրուն է։ Ճիշտ նույն ձևով, երբ որ գսեմ, ես ինչու մարդ եմ, պատասխանը շատ ծիրուն է, որովհետև ես մարդ եմ։ Այսին ես ինչու հայր եմ, է պատասխանն ալ ծիրուն է, որովհետև ես հայր եմ, քանի որ ես զավակ ունիմ, ուրեմն ես հայր եմ։ Այսինքն ինչու դախտակ է, է որովհետև դախտակ է։ Լավ, Աստված ինչու երրորդություն է, որովհետև երրորդություն է։ Ասիգա, չէ, աս ծյուրն է, հիմքը աս։ Պատասխան չէ, ասիգա։ Ինչպես պատասխան, չէ՞։ Ես մարդ եմ։ Յա, ինչու՞ համար։ Ինչու՞ մարդ ես, սրամ։ Ես չեմ քննար, ինչու՞ համար։ Ես գասնեմ, որ ես պատասխանը չեմ քննար։ Չէ, որովհետև մարդ ես։ Եմա ինչու՞։ Որովհետև, որովհետև ձներ ես մամայդ բաբայդ մի։ Չես քննար։ Պատասխանը չի քննար, որ ինքը որ քսե, որ դյա, որ դեր ես մարդ եմ։ Այդ ձեներս բավայդ մամայդ մեն մարդ եղերես։ Ինչու բաված մամայդ մարդ է, ինչու դերերը։ Ասանք աշխարհ կերավ։ Ասանք աշխարհ կերավ։ Իմ աշխարհը ասան շատ ճավ է։ Անե ադիգա գիմա։ Ադիգա չէ։ Չէ, չէ, ես հիմա։ Որ դե քեսս գոդի աշխարհ ուզես որ դու մարդ ես։ Չէ, գոդի ես մարդ եմ։ Յա, օքեյ, ինչու մարդ եմ։ Հիմա հոս բիդիկան։ Ես չէ որ ես մարդ եմ։ Բիդիկան հոս երկրորդ բաժինի մը որ նորեն գալու։ Մարդու ստեղծման մասին, թե ինչու մարդը ստեղծվեց։ Քիչ առաջ ես ցեզի ծյուրին պատասխանը տվի։ Էսի ցեզի Աստված ինչու երրորդություն է, որովհետև երրորդություն է, որովհետև այսպես է, չէ՞։ Լավ։ Բայց Աստված սարույց չէ։ Աստված գենտանի է։ Գենտանի ինչպես, այսինքն ողջ արարած է։ Հիմա ես եթե այսպես նստիմ այս աթորին եւ չշարժի, մեկ դոր նստի։ Մեկ ժամ, երկու ժամ, 10 ժամ, 10 տարի, 10 հազար տարի, եթե այսպես մնամ անշարժ, ի՞նչ պիտի ասեմ։ Արանք պիտի ասեմ, որ արցան քարը։ Հա՞։
Hayt, երբ որ ես կշարժին, դու գսեք չէ, ասոր մեջ գյանքը։ Ճիշտ նույն ձևո Աստված իր մեջ գյանքը։ Եվ այդ Սուրբ Գիրքը շատ քերեցիկ պատկերացում ունի, գսե որ Աստված սեր է։ Ուրեմն որովհետև Աստուծո մեջ գյանքը, եւ որովհետև Աստված սեր է, մենք գիտենք, որ երբ որ երրորդության մասին գխոսին, այնտեղ այդ երրորդության մեջ նաև կա։ Եվ այդ գյանքը ինչպես գկոյանա, գկոյանա, որ այդ գյանքը ինքն իր մեջ ունի որդին, եւ ունի հայրը, եւ ունի Սուրբ Հոգին։ Եվ երբ որ գսենք Աստված սեր է, այս սերը գպահկանա այս էության մեջ։ Եվ որով հետև Աստված սեր է, եւ որով հետև Աստուծո էության մեջ գյանքը, անոր համար Աստված սիրեց, որ ստեղծե մարդը։ Այդ սիր, Աստուծո սիրով որպես արդահայտություն, որովհետև ինքը սեր է, ուզեց ստեղծե մարդը։ Եվ մարդը ինչպես ստեղծեց, ստեղծեց իր պատկերով եւ իր նմանությամբ։ Ահվասի, ուրեմն մարդու ստեղծումը, որ քիչ առաջ Բիգինը կամ օրիորդը դիսե, որ ինչու մարդը մարդ է, ինչու մարդը ստեղծվեցավ, որովհետեւ մարդը Աստուծո սիրո արդահայտության մդուղն էր։ Եվ անոր համար ստեղծեց մարդը, եւ մարդը ստեղծեց իր պատկերով եւ իր նմանությամբ, եւ շատ սիրեց մարդը։ Այո, այո, Ադամ, այո, Թանուր մարդու մասին է, որ խոսում։ Հիմա հարցումը, որ դարձյալ դարձրի, ինչպես որ քիչ առաջ ացեզի փաստադրեցի, որ երրորդությունը ոմանք գդարձեն, որ երրորդությունը սկսավ քրիստոնեությամբ։ Այսինքն, երբ որ Քրիստոս ծնավ, սկսավ Սուրբ երրորդությունը, ասիկա սխալ։ Երրորդությունը գա, երբ սկսավ ասին, ժամանակներեն առաջ, անժամանակ է, ժամանակ չի գա։ Երրորդությունը այդ օրերեն, եւ օր չեն կմնան նշել, քանի որ Աստված ոչ ծնունդ ունի, ոչ սկիզբ ունի, եւ ոչ վաղճան ունի։ Եվ եթե մենք դառնանք օրնակի համար Սուրբ Գիրքի առաջին էջին, որ այդ ծննդոց գիրքը, որ ինչպես ստեղծվեցավ մարդը, աշխարհը եւ այլն, այնտեղ դեսեք ինչ կսեք։ Գսե սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Ո՞վ ստեղծեց։ Աստված։ Լավ։ Երկիրը անցևեր ու բարաբեր ու անթունթին վրա խավար գար եւ այլն, եւ Աստված ասավ լույս լա։ Բայց գսե առաջին համարներու մեջ գսե, սկիզբեն երկիրը ինչ կսե, բարաբեր եւ ներողություն անթունթին վրա խավար էր, եւ Աստուծո հոգին շուրերու վրա գսավար։ Ուրեմն Սուրբ Հոգին գար, եւ Սուրբ Հոգին քրիստոնեությամբ չէ որ սկսավ։ Ոմանք կսե, որ ուրդեր են բերիք երրորդությունը, ասիկա եկեղեցին հրավ, ասիկա չենք էլ, չէ։ Ասիկա առաջին իսկ օրեն այսպես է։ Ուրեմն Աստված գար, Աստուծո հոգին գար, որ գշրջեր շուրերու վրա, եւ գսե Աստված ասավ լույս լա, եւ լույս եղավ։ Ուրեմն լույսնալ գը խորհրդանշե Հիսուս Քրիստոս։ Ուրեմն առաջին օրեն գա երրորդություն։ Մարդկության սկիզբենի վեր, եթե դեսնենք, գա երրորդություն, այդ երրորդությունը միշտ եղած է, եւ միշտ պիտի լա, եւ պիտի մնա։ Լավ, ուրիշ ինչ կսե, հետաքրքրական է նաեւ, որ գսենք, դեսնենք, որ որ Աստված եւ որ պիտի ստեղծե մարդը, ասան, որ ստեղծենք մարդը մեր պատկերով եւ մեր նմանությամբ։ Մեր, ինչու մեր։ Հիմա ես եթե բամը բիլիսեմ, բիլիս ստեղծեմ բամը իմ պատկերովս,
եւ իմ նմանությամբս եզակի բիդի խոս բայց այստեղ դեսնենք որ գսե ստեղծենք մարդը մեր բատկերով եւ մեր նմանությամբ մեր այսինքն գխոսի հոգնակի երրորդության մեջ որ է հայրը եւ որդին Եսուս ուրեմն հիմա հստակացավ որ երրորդությունն ալ առաջին օրեն գա եւ ժամանակներեն առաջալ մենք ունենք երրորդությունը ժամանակներեն լա այսպես քիչը օրինակներ դամ ցեզի որ Սուրբ Հոգիի մասին քիչը ասեմ հիմա որդին փիցան որդին ծնած է աստուծմե շարունակական ծնուն գծնի Սուրբ Հոգին գպխի ինչ օրինակ մը գրնանք առնել գիտեք ջեներեյտորներ կա ջեներեյտոր որ էլեկտրագանություն է որ էլեկտրագանություն է հիմա այս ջեներեյտորը երբ որ մենք կաշխատենք ինչ կսկսի դալ կսկսի մեզի էլեկտրագանություն դալ բայց այդ էլեկտրագանությունը չի գնա Հիշարունակվի էլեկտրագանություն դա։ Եվ միևնույն ադեն, այդ ջեներեյտորը ինչ գլա գտակնա։ Ուրեմն, այդ ջեներեյտորը ջեներեյտոր է, այդ ջեներեյտորը ջեներեյտ գնե գարդատրե էլեկտրագանություն եւ գուդամեզի չերմություն։ Ուրեմն, ինքը չփոխվեցավ, ինքը մնաց ջեներեյտոր։ Հիմա ոմանք գսեն լավ Ինչպես եղավ, երբ որ որդին աշխար եկավ, հապա երրորդությունը, ուրեմն որդին աշխար եկավ եւ Սուրբ Հոգին իջավ որպեսի գործը, որովհետեւ գիտեք, մենք աստվածահայրության մեջ մեծ օրինակ ունենք։ Մենք գիտենք Քրիստոսի ծնունդի մկրտության ժամանակ, երբ որ եկավ մկրտվելու, այնտեղ Սուրբ երրորդությունը ներկա է։ Անոր համար մենք գոչենք աստվածահայրություն։ Այսինքն Աստված հայտնվեցավ։ Մկրտության օրը որդին եկավ մկրտվելու Սուրբ Հոգին աղավնի գերբարանքով իջավ իր վրա եւ հայրը երկինքեն վկայեց ցայն եղավ որըսավ այս է իմ սիրելի որդիս որուն ես հաճեցա։ Ուրեմն երրորդությունը մենք որ գոչենք Աստվածահայտություն Քրիստոսի մկրտության օրը հայտնվեցավ աշխարի վրա երրորդություն ամբողջությամբ։ Եվ հոն մենք իցան երրորդ։ Հիմա ոմանք ասեն լավ ինչու համար ժամանակին քրիստոնեութենեն առաջ մարդիկ չէին գիտեր այս երրորդությունը։ Ինչպես ցեզի գա որ կրված է երրորդությունը, բայց մարդիկ չէին հասկացած։ Ինչու որովհետև Աստված որոշ բաներ խորհուրդ գցկե մարդոց։ Ամեն ինչ չի բացահայտել եւ ամեն ինչ ժամանակին կբացահայտի։ Ճիշտ նույն ձևով ինչպես ասեմ ցեզի, երբ որ մենք մանուկ էին, դպրոցի մեջ կառնեինք 10, որ մենք կազմված ենք միսե եւ ոսկորե։ Եվ որպես մանուկներ մենք գիտենք, որ ունենք մենք մեր օրգան, արդակին օրգանը, որ է միս Եվ ոսկորներ, գրնակի ոսկորներ, ոտքի եւ այլն։ Բայց եթե որ մենք մեծանք եւ սկսանք դպրոց երթալ, օքիցանք որ միայն միս եւ ոսկոր չենք մենք։ Մեր մեջ կա երիգամունքը, մեր մեջ կա թոքերը, մեր մեջ կա սիրտը, ստամոքսը եւ այսպիսի մանրամասնություններ, որ մենք չենք գիտեր։ Լավ։ Եթե մենք չենք գիտեր եւ նոր գիտանք Չի նշանակել որ անոնք չգային։ Չի նշանակել որ երբ որ մենք փոքրեինք ունենք այս տոկերը ստամոքսը, բայց չէինք գիրը։ Ժամանակը եկավ, որ մենք չափահաս եղանք եւ հասկացանք եւ գիտանք մեր մարմինի մեջ ինչ կա։ Ճիշտ նույն ձևով Աստված երրորդություն է, բայց մարդիկ չէին հասկացած որովհետև աստվածահայտությունը բացահայտորեն դակավին չեր եղած բայց երբ որ Քրիստոսը մարնացավ մենք ջանչեցանք աստծո էությունը ջանչեցանք աստված ինչը հիմա ոչ միայն Քրիստոս
հիմա եթե խոսենք մենք ուրիշ գրոնկներու վրա, ուրիշ գրոնկները գսեն թե հավատան Աստծո։ Շատ գրոնք։ Բայց երբ որ իրենք Աստված գսեն, մենք կհասկանանք մեր հայրը։ Իրենք կհավատան հայր Աստծո։ Բայց դագավին չեն ջանչացած որդի Աստվածը եւ չեն ջանչացած հոգի Աստվածը։ Իրենք որու կհավատան, իրենք կհավատան, գճանչնան միայն հայր Աստվածը։ Ուրեմն իրենք դագավին այդ շնորհքը չեն ստացած, ինչպես որ քրիստոնեությամբ մենք ստացանք, որ մենք ջանչացանք Աստծո էությունը, որ Աստված մեկ է, բայց երեք բնություններով, իրենք միջև իմա ջանչացած են մեկ բնությունը, որ է հայր։ Լավ, հիմա ոմանք կսեն, լավ, երբ որ որդին եւ Սուրբ Հոգին աշխարհ եկան, ուրեմն հայրը առանցին մնաց երկինքը, ոչ, նորեն որ, եւ ասոր այսօր կմտածեի, որ ցեզի ես ինչ օրինակ մտամ, միտքը շատ գեղեցիկ օրինակ եղա։ Դուք գիտեք, բոլորս հիմա սատելայտներ ունենք դուք, սատելայտ, ուրեմն սենտրալի մեջ ստուդիոն ուր որ գա, այնտեղ սենդերը գա, սենդերի մեջ վիդեո գտնեն, եւ այդ վիդեոն ամբողջ աշխարհի սատելիտներով գելեք ու կա մեր դուներու մեջ կմտնի այդ կաբլներու մեջ եւ գելե տելևիզիոնը։ Ինչպես գնալ կաբլներու մեջ։ Այդ վիդեոն, այդ վիդեոն գելե ստուդիոյեն, չելեր ստուդիոյեն, այդ վիդեոն հոն է, կամերան հոն է գնգարը, եւ կսպրե ամբողջ աշխարհը առանց որ կամերան դեղեն շարժի, առանց որ այնտեղի գործիքները շարժի, ուղղակի կսպրվի օդին մեջ, եւ անիգա կհասնի մինչեւ մեր դուներու մեջ, եւ մենք կտեսնենք անի ճիշտ նույն ձևով Աստված էությունն է, եւ Աստված իր մեջ գծնի որդին աշխարհ գա, գբխի իր մեջ Սուրբ Հոգին աշխարհ գա, առանց որ իր մեջ համոպո համը չի գո։ Հստակ են մինչև ոս իմ մտքերս, կփորձեմ շատ բարձ ասեմ այդ կամ բարձ օրինակներով, որպեսի լրիվ ցեզի հասկանալ։ Այստեղ գետ մտա, որ ցեզի պիտի ասեմ, շատ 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 կարևոր չէ, բայց մեզի որպես հայ առաքելականներ, մեզի շատ կարևոր, ոչ թե միայն որպես հայ առաքելականներ, ընդհանուր առաքելական եկեղեցիներու մեջ ասիկա շատ կարևոր։ Քիչ առաջ ես ձեզ ասի, որ հայրը գծնի իր մեջ որդին եւ գբխի իր մեջ Սուրբ Հոգին։ Լավ, Սուրբ Հոգին ուրգե գբխի, գբխի հորմեն, բայց որդին չի բխիր հորմեն, որդին գծնի հորմեն, Սուրբ Հոգին չի ծնիր հորմեն, ասենք եթե ծնի հորմեն, եղավ երկու որդին, ուրեմն Սուրբ Հոգին գծնի հոր, գբխի հորմեն, եւ որդին գծնի հորմեն։ Լավ, Սուրբ Հոգին գբխի որդի են, հայրը էությունն է ասին, որդին իր մեկը ծնի, եւ Սուրբ Հոգին իր մեկը, ասի մեր առաքելական եկեղեցիներու թավանանք։ Հիմա գաթողիկե եկեղեցիները համը գսեն, գսեն որ Սուրբ Հոգին գբխի հորմեն եւ որդի են, մեր առաքելական եկեղեցին ասիկա չընդունի, որովհետև Քրիստոս ասաց, որ ես պիտի երդամ եւ պիտի ղրգեմ ցեզի մխիտարից Սուրբ Հոգին, որ իմ հորմես պիտի ղրգեմ, եւ համարներ այսպես չափ, ասի միայն արիքիություն ցեզիսի, որպեսի գիտակ այս հարցին մեջ մեկ դարբերություն կա, որ հիմնական դարբերությունն է մեր եւ գաթոլիկներու միջեւ, որ մենք կսենք հայրը, որդին Սուրբ Հոգին գբխի միայն հորմեն, բայց իրենք գսեն
Սուրբ Օքին գբխի հորմե եւ որդի է։ Այս մեկ տարբերության մասին միայն ուզեցի որդուտալ կիպը։ Ուրեմն երորդությունը մինչև հոս, ուզենք այսպես բզդիկ դատարմա առնենք, որպեսի ձեր միտքերը ամփոփենք, որտեղ մա ուրիշ նյութի պիտի ասենք։ Այո, հարցումներ։ Հարցումներ։ Լավ, եթե հարցումներ կան, յուրնակ հարց։ Այս նյութին շուշ, բայց այս երեք ինչ որ խոսեցա այդ մասին, որպեսի շատ չեմ։ Ուրեմն, մենք ուրեմն մորտին գցնի աստուծո։ Գցնի հորմեն։ Գցնի հորմեն։ Այ Մինա դեննալ տեսեն որդին ասլացին։ Այո։ Ինչպես։ Օրինակ ես որդին եմ, մորմես ծներեմ որմես։ Ես մայրս չեմ, ոչ էլ հայրս եմ։ Ահա։ Ուրեմն այդ ծնունդը, որու մասին ես խոսեցա, այդ ծնունդը չի նմանիր այս մարդկային մեր ծնունդին։ Եսի չէ, մարդկային ծնունդով մենք մեկ անգամ գծենք եւ հայր եւ մայր ունենանք։ Բայց ասիգա շարունակական ծնունդ է, մշտական ծնունդ է։ Ինչպես որ աղբյուրեմը միշտ ջուր գել է հոսի, ճիշտ նույն ձևով էլ այս ծնունդը շարունակական ծնունդ է։ Այսինքն այսպես չէ, որ մենք մարդկային միտքը մեր դմբռնե, որ եթե ծնունդ մտա, ուրեմն գնշանագե որ հայր եւ մայր մգա եւ երեխամը ծնա։ Բայց հիմա երբ որ ես ասեմ որ ինձ մե խոսք մը դուրս ելա, այդ խոսքը չի բաժնվիր ինձ մե, չէ՞, այդ օրինակը դրից է։ Խոսքս ինձ մե չի բաժնվիր, միտքս ինձ մե չի բաժնվիր, այդ խոսքը դարձի։ Ահա այս այս խոսքը ինչես խոսքը դե ինչպես կմնաս կսես հիմա որդի աստուծնե կմնա գծնի։ Այո։ Է պայտինքը որդի է, կմնաս կսես որդի է, չես ասի որդին ինչ է։ Որդին երբ որ մենք գսենք այստեղ անոր համար ասիցեզի որ մենք գտնանք Հովանես Ավետարանը, որ գսե սկիզբեն էր Փարը աստուծո խոսքը։ Ուրեմն որդին աստուծո խոսքն է։ Աստուծո խոսքը, որ երբ որ ես քեզի գսեմ, ինձ մեջ խոսքս գել է, բայց ինձ մեջ չի բաժնվի, որովհետև իմ խոսքս է։ Ուրեմն այդ լոգոսը, որ Աստուծո խոսքն է, արիգա գոչվի Աստուծո որդին։ Հիմա դուք պետք չէ շփոթություն դնել որդի, երբ որ ասենք, դուք մի հասկրակ մարդկային այս վիճակը, որ է Հիսուս Քրիստոսը։ Անոր համար է սիրոր, որդին մենք չջանչցանք միայն Քրիստոնեությունենի է։ Հիմա եթե մենք ասենք Աստուծո որդին, կհասկնանք Հիսուս Քրիստոսը, որ աշխարհ եկավ, որ ծնավ Մարիամ Աստվածածնեն, արիգա է մեր ուղեգին մեջ, եւ առնոր համար ես ուզեցի, որ զանազանեք այս երկուքի միջեւ։ Այստեղի վիճակը, որ Քրիստոս որպես մարդ ծնավ Մարիամ Աստվածածնեն, ասի ուրիշ բան է, եւ երբ որ մենք կխոսենք Աստուծո էության մասին, որում մեջ կա հայրը, որդին եւ Սուրբ Օքին, այդ որդին որ լոգոսն է, որ Աստուծո խոսքն է։ Հիսուս երբ որ մենք գսենք որդի, միայն դուք ազ գետի մեջ եթե զանազանություն չունեք, շատ քրում։ Երբ որ մենք գսենք որդի, մորցեք բահմը Քրիստոսին։ Բահմը մորցեք Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ եւ մարդ եղավ։ Այդ բաժինը մորցեք։ Մտածենք մենք անգե արա։ Աստված ուներ որդի։ Այդ որդին ով է, այդ որդին իր խոսքն է։ Հոգին ով է, այդ հոգին իր հոգին է, այդ աստվածային է։ Մինչև ոս հիմա հայտնի է, եղավ հասկնալի է մինչև ոս։ Հիմա անգե վերջ ինչ եղավ, այդ լոգոսը, որդին, որ գսեինք իր խոսքը, Պարն Աստված հոգարած պարտածին։ Հոս բամիջ փոխվեցավ դեր, չէ՞։ Հիմա հոս եկանք, մզդիկ փոփոխություն եղա։ Ինչ էր այդ փոփոխությունը։ Այդ փոփոխությունը, որ Աստված իր խոսքը մարմնացավ Հիսուս Քրիստոս մարդուն մեջ։ Եթե դու մինչև հոն դժվարություն ունես,
Ուրեմն անգեվերջ դժվարություն ունեմ։ Ինքը ես արժեմ։ Ինք գործը ամեն ինչ կարևորը արծի մեջ է։ Ինքը հավատք ունի նրանց։ Եթե հավատք ունի, գլիցած բանը հավատա, ապա հանգելա։ Պաշտպես եթե չի ամոց, բայց դուք չի ամեն ինչ չկիք, դա չի։ Չէ, համացայն չէ։ Անադին չի ասի։ Համացայն չի, ներ չի ասի։ Եզի համացայն չէ։ Որովհետև նա հիմա օրինակի համար այս դիգինը որ գհարցնի, ինքը հավատք ունի, այո։ Չէ, ինքը հավատք ունի, համոզված։ Ինքը հավատք ունի, ես հավատք ունեմ, ոնի հավատք։ Այո։ Ունիմ ես։ Աստուծո մեջ ուղիղ օրիջ։ Այո։ Ուրեմն հիմա պիտի այսպես մի քանի գետ կան, որ գրած էի, որոնց մասին պիտի խոսիմ, առոք քիչ որ բացուցի, որտեղ ուրիշ գետերով անցանք, հիմա 3 գետ են կամ 4 գետ են։ Ուրեմն մենք կտեսնենք, որ մեր եկեղեցին, երբ որ դու գրդենք, նա ասեմ ցեզին, մդրդությունը 1 անգամ լալիկ բան, մարդ չի գրնար 2 անգամ, մգրդությունը 1 է։ Եվ երբ որ մենք կմգրդենք երեխամը, իրեն 3 անգամ գտածենք շուրի մեջ։ Գտածենք իրեն արուն հոր, եւ որդո, եւ հոգուն սրբո, 3 անգամ իրեն շուրի մեջ գտածենք։ Ուրեմն անալ որպես խորհրդանիշ մգրդանին երրորդության։ Կմգրդենք իրեն հոր, գտաղենք իրեն առաջին անգամ հոր անունով, որդի և սուրբով։ Եվ այստեղ հետաքրքրական հարցում է։ Լավ, եթե մգրդությունը միայն 1 անգամ է, ինչու համար 3 անգամ իրեն շուրի մեջ գտածենք կհանենք։ Աստված, որովհետև Աստված երրորդություն է։ Եվ մենք խորքի մեջ 1 անգամ է որ գտաղենք, այսինքն ճուրի մեջ գտնենք։ Հիմա ինքը տաղում մենք ինչպես գսենք, գտաղենք իրեն ճուրի մեջ, գմերնի այդ հին մարդը, եւ ճուրեն երբ որ գելե նոր մարդ է գծել։ Այսպես է մգրդության խորհուրդը։ Ասի առաջին գետը։ Իսկ երկրորդ գետը մենք պետք է գիտնանք, որ այս երրորդության հարցը ժամանակին մեծ հարցեր եղան այս միտին։ Ինչպես օրնակի համար դիեզերական ժողովներ եղան աշխարհին, այս հարցերը երրորդության հարցեր ունեցան։ Եվ ծառազան միտքեր գային, եւ այսօր միտքեր ելած են, ինչպես Եհովայի վտաները կտարածվեն։ Բայց ես ցեզի ասեմ, որ ժամանակին ինչ կար այս միտքը ժողովեն առաջ, հետո պիտի տեսնեք, որ արդեն եկեղեցին արդեն լուծած է այս բոլոր հարցերը այնպես։ Այնպես որ նոր ինչ որ գել է, արդեն Նիկյո ժողովը, Կոստանդնուպոլսո ժողովը, որոնք եղան, այս բոլոր հարցերը լուծած է։ Ինչպես։ Հերետիկոսներ ելան, օրինակի համար Արիոս անունով մեկ ելան։ Ուրեմն Արիոսը ելավ, եւ այդ Նիկյո ժողովի մեջ ասաց, որ ես կմերժեմ Քրիստոսի աստվածությունը։ Ինչպես դուք։ Մահավետարանը գսե, որ Քրիստոս աստված է, բայց ինք ինչ գսե։ Գսե Քրիստոսը մարդ է։ Եվ աստվածային էությունը առանցին դարբեր բաներ է։ Երբ որ Քրիստոս հրաշք մտի կորզե, գսե այդ աստվածությունը գանչեր գմտներ իր մեջ, եւ հրաշքը կործեր, եւ երբ որ վերջանար հրաշքը, այդ աստվածությունը յետ կպաշնվեր իր մեջ, եւ յետ կերտար երկին կամ ուրբով։ Ասիկա հերետիկոսություններեն 1 բամը։ Բայց մեր եկեղեցին ընդհանուր առաքելական ինչ է, ու մեր եկեղեցին ինչ կսեն։ Գսե Քրիստոսը թե մարդ է, եւ թե աստված է։ Բայց այս երկուքը մեկ են, միասին են, չեն բաժնվել իրար։ Բայց Արիոսը գսեր, որ ոչ, այս երկուքը մեկ չեն, այս երկուքը երկու են։ Ադեն ու Հուկա, որ մեկ կլան, եւ որ հրաշք պիտնե մերել, պիտի առողջ կյանք տա եւ այլ, ասոն,
այն բարգյանի մեկ կլան հետո կպաշնվին, այլևս ինքը գտարնա բարձ մարդ, գուդե, գխմե, գանոթենա, գուլա եւ այլն, ասում մարդկային կրոջուններն են, բայց մենք կսենք, որ Քրիստոս գադարյալ մարդ է, ամբողջական մարդ է եւ ամբողջական Աստված է, եւ այս երկուքը իրար մեջ չեն պայմանի։ Եվ հետո ուրիշ մի ելավ Մակեդոնիոսը։ Մակեդոնիոսն ալ սկսավ Սուրբ Հոգիի մասին իր բնական, իր անձնական ֆանտազիան, որ Սուրբ Հոգին Աստված չէ եւ այլն, այդ դիեզերական ժողովները այս հարցն ալ լուծեցին։ Եվ ոմանք ինչ գսեն։ Գսեն Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, գսեին, որ ասոնք Աստուծո մեկ անունն է։ Ինչպես մեկ անունն են։ Գսեն, երբ որ Քրիստոսեն առաջ Աստուծո անունը Հայր էր, հետո Աստված իջավ, մարդ եղավ, իր անունը եղավ Որդի։ Եվ հետո, երբ որ երկինք համբարձավ, նորեն անգամ ևս եղավ, իր անունը եղավ Սուրբ Հոգի։ Գսեն, այս երեքը նույն մարդիկն են, Հայրը նույն Աստվածն է, Որդին նույն Աստվածն է, Հոգին նույն։ Բայց սկիզբը անունը Հայր էր, քրիստոնեության մեջ անունը եղավ Որդի, եւ համբարձում են, երբ որ եղավ Սուրբ Հոգին, եղավ իր անունը Սուրբ Հոգ։ Չեն ընդունի երկրորդությունը, առան եկեղեցին մերժեց, եւ ասաց, որ ոչ անշուշտ հիմնվելով Սուրբ Կիրքին, ինչ որ Սուրբ Կիրքը գսե, անոր հիմնվելով մեր հավատամքի մեջ դերբերին, որ իրագի օրը մենք եկեղեցիներու մեջ դիտարկանք։ Իր հավատանքով արջ է, իսկ սպենի տեղարտաս է, երբ որ ասված ասեմ մենք, այո, մենք ասել է ուսեմ ձե երեքը, այո, հատիկայ, այո, առան համար գսեմ, որ հիմնվելով Սուրբ Կիրքին է, որ եկեղեցին այս օրենքները դրավ եւ տավանանք ստեղ։ Հիմա ես կուզեմ ձեզի բզդիկ էքսերսայզ մանեմ, բզդիկ փորձ մանեմ, որպես դեսնեմ, ինչ որ ասի, Ինչ որ չի գրնար ծնած ըլալ։ Իսկ եթե ասեմ, որ մեկ անձն է, որ չի գրնար փխած ըլալ։ Իսկ որ մեկ անձն է, որ չի գրնար աղբյուրը չլալ։ Աստված Հայրը։ Այն երկնա չէ։ Այն երկու այն աղբյուրն է։ Հացի էքսամենից է դի կարը։ Երկրորդ տարիս է։ Հացերը մեզ արեր են գրողը փորձումը։ Հոսեփին հարցումը ուրիշ ձևով հարցնեմ, որ մեկն է այս երեքեն, որ չէ փխած եւ չէ ծնած։ Չորրորդ հարցումն է, չէ՞ ճելասը։ Ճելաս, բրավո, ցեզի վիճայական։ Քիչ առաջ դիգին ու ուրքը Սիլվա։ Սիլվա չէ փախա։ Սիլվա բարձեր, Սիլվա նաև ու հարցումը ես այստեղ պատրաստած էի, բայց ուղղակի տուն հարցուցիր եւ ես այդ ունիտի մասին պիտի խոսեի։ Ուրեմն ինչ կդարբերի ծնունդը Որդին Աստուծ մեր մարդկային ծնունդը, ինչ են տարբերությունները։ Այսօր մասին այսպես մի քանի գետ դրած էի, որպեսզի քիչ մը նկատի ունենա։ Ուրեմն ծնունդը Որդին հորմեն գնմանի մեր մարդկային հասկացողությամբ, նույն ծնունդին, բայց չորս տարբերությամբ։
ճիշտ ինչպես որ մարդը գծնի մարդ է, այսպես էլ որդին գծնի հորմեն, բայց անոր ծնունդը գդարբերի մարդկային մեր ծնունդեն չորս կարևոր գեդերում է։ Եվ այս չորս գեդերը ինչ է։ Առաջին, ովև է մեկ մարդ, որ գծնի, անպայման գունենա հայր և մայր։ Բայց Աստուծո բարակա, որդիի բարակային, որպես աստվածային էյություն, այսպես չէ։ Հայր և մայր չունի, որովհետև նույն էյութ են։ Իսկ երկրորդ դարբերությունը մեր մարդկային հասկացողությամբ հայրը միշտ ավելի մեծ է, քան որդի։ Դեսած եք հայր և որդի, որ նույն դարիքը ելան։ Գրնան երկուկի երդասարդ ելան։ Բայց հայր և որդի, միշտ հայրը ավելի մեծ է, քան որդին դարիքով։ Բայց այս որդիի ծնունդով, և որ դու խոսինք այդ հարաբերության մասին էյության մեջ, հայրը որդի են մեջ չէ, ոչ ալ որդին, որ մեն մեծ է, հավասար են նույն էյութեն են։ Իսկ երրորդ գետը, երբ որ մարդ արարածը այն վարգյանին, որ ինքը զավակ ունենա, դու գոչվի հայր, չէ։ Եթե զավակ չունենա, ավուստացած է, բայց զավակ չունենա, հայր չէ։ Բայց Աստված հայր է հավիտենականութենեն առաջ, անժամանակ ինքը հայր է, և որդին անժամանակ որդի է։ Այսինքն ժամանակ մը չի գար, որ որդի չի գար, և ժամանակ մը չի գար, որ հայրը հայր չէ, և ժամանակ մը չի գար, որ որդին որդին չէ։ Այսինքա երրորդ դարբերությունն է։ Իսկ չէ, երրորդ։ Չորրորդ դարբերությունը, որ ասոնք անպաշանելի է, իրար մեջ չեն պաշնի։ Մենք մեր մարդկային հասկացողությամբ հայրը և որդին գրնան իրար մեջ պաշնվին։ Ինչպես գրնա հայրը այստեղ Հոլանդա կապրի, բայց որդին Իրաք կապրի։ Բայց այս հայր և որդի հարաբերության մեջ, աստվածային էյության մեջ անպաշանելի է։ Հիմա եթե ձեզի հարցնեմ, Աստված ուր գտնվի։ Ամեն։ Աստված ամեն տեղ է։ Լավ, Աստուծո հոգին ուր գտնվի։ Ամեն տեղ է։ Ուրեմն Աստուծո որդին ուր գտնվի, լոգոսը, խոսքը, նորեն ամեն տեղ է։ Ուրեմն իրար մեջ անպաշանելի են, նույն տեղն են, և այդ տեղը ուր է, այդ ամեն տեղն է։ Իրար մեջ չեն պաշտ։ Ուրեմն առաջին, ասալ մեր միտքը բայենք, այս չորս դարբերությունը, որ ովև է մեկ զավակ գունենա, հայրը ավելի մեծ գնա որդի են, այսիկա առաջին, իսկ երկրորդը ասինք հայր և մայր գունենա ովև է մեկ զավակ, Աստված որդին հայր և մայր չունի, իսկ երրորդ հայրը հայր է, հավիտենականութենեն առաջ, ոչ թե ինչպես մենք, հայրը հայր է, և որ որդի մտցնի, իսկ չորրորդ ասինք, որ անպաշանելի են, նույն տեղը գտնվին, և այդ նույն տեղը ամեն տեղ։ Բայց երկու անցեր, երկու անցեր, Հիսուս Քրիստոս Աստծո խոսքը մարտացավ, այդ մարտեղության գոմը մայր ունեցավ, բայց անգե առաջ մայր չունեց։ Անան համար գսեմ, եվ որ երորդության մասին խոսինք բահմը մորցիր մարդեղությունը, ովև է մեկ մարդ հայր ունի և մայր ունի, բայց Հիսուս Քրիստոսը, չսեմ Հիսուս Քրիստոսը, որպես չշփոթինք նորեն, որդին լոգոսը հայր ունի, բայց մայր չունի, այդ իմաստով, բայց եվ որ աշխարհ եկավ, ունեցավ որպես մարդ, ունեցավ մայր, մարմնավոր մայր։ Ես ասեմ ուզեցրասեմ, բայց դու գեդերուդ մեջ ես ազա դենցիս, որ ինքը հայր չունի, հիմար որ ադ գեդեսի, որ դու նիսի հայր չունի։ Ես անց կուրսած ուզեի, որ
تومسیز گرین که هایر چونی چه این که ظاهرن هایر نی تومسیز چون هایر چونی تونه سی بر هایر نی هستن این که سب هایر نی سب هایر نی سب هایر چونی سب هایر چونی سب هایر چونی چه هایر نی بیش گل هایر چونی هایر نی یه دان چه شیلاگ است شیلاگ کنیم وران هایر چونی یه شاد لب لساتی بور اسیر دامپرتیونه این که هایر مایر هایر یه مایر چونی Ha gari sıkal. An sebep sıkal ega çeki. Pasi de insanlar mi ayın hayrını. Çe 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 çe. Yes kiratse mağdur. Yes esivor. İsu vortin esivoye ve pek mağdur. Hayr uni ye mayr. Arans hayr ye mayr une alu vortin çiğdir. Bayt esi vortiyi barakayın. Hayr uni bayt hayr. Hayrı an ժամանակագիծ է yani ժամանակներին առաջ է մայ ժամանակ Վիդեոն գցել եմ ես գնային Պաստի Եղածին մեզալ գիտեն Ասինք որ այս երեք անձերը նույն հնութենեն են եւ նույն էյութենեն են։ Հայրը աստված է, որդին աստված է եւ Սուրբ Հոգին աստված է։ Եվ ասինք որ այս երեքը նույն հնությունն են։ Ոչ իրար մե մեծ են, ոչ այլ իրար մե փոքր են։ Նույն հնությունն է, որտեւ երեք հատ չեն, մեկ են։ Անոր համար դարբերություն իրենց մեջ պիտի չունենա։ Բայց կան հատկություններ հարաբերենով սիֆատ։ Հատկություններ կան, որոնք այդ հատկություններու մեջ դարբերին։ Ինչպես։ Քիչ առաջ ասեցի ինձի, որ որդին ծնած է, բայց Սուրբ Հոգին փխած է։ Այսիկա դարբերություններ են մեկ։ Եվ նաև հայրը չմարմնացավ որդին է որ մարմնացավ լոգոսը խոսքը մարմնացավ ուրեմն հայրը չմարմնացավ ճիշտ է որ նույնն են նույն էությունն են բայց ամեն մեկը ունեցավ իր հատկությունը եւ ամեն մեկը ունեցավ իր գործը ուրեմն որդին մարմնացավ հայրը չմարմնացավ Եվ 50-րդ օրը օրնակի համար, եւ որ աշակերտները իրար հետ էին, որ Սուրբ Հոգին հանգեցավ իրենց վրա, իջավ իրենց վրա գրագել լեզուներով, այնտեղ իջնողը ով էր, Սուրբ Հոգին էր, որ իջավ, հայրը իջավ, ոչ այլ որդին է, որ իջավ, ուրեմն ամեն մեկը այս երեք անձերեն հատկություն ունի, որ գդարբերի մեկը մույսեն, Հագարակ որ երեքն ալ մեկ են եւ երեքն ալ հավասար են եւ երեքն ալ անփոփոխելի են երեքն ալ հավիտենական են բայց կորձով որպես անցինք աշխարի մեջ քրիստոնյաներու յանքի մեջ իրենք ունին իրենց հատկությունները մեր մեջ որ յուրականչուրը դարբեր ուրեմն ասինք մարմնացողը որդին է եւ իջնողը արաքյալներու վրա իր Սուրբ Հոգին։ Ուրիշ հատկություններ կան նաև, որ պետք է հստակ լինա, օրինակ բադարակի ընթացքում, եւ որ մենք բադարակ կնենք։ Այնտեղ բադարակվողը ով է քահանա։ Որդին է։ Այնտեղ որ գմադուցվի այդ բադարակը, որդին է։ Ինքը բադարակվեցավ մեր ներքերու փոխարեն։ Բայց այստեղ մասնակցություն մը ով է որ այս հացը եւ քինին գվերածե Քրիստոսի իսկական մարմինին եւ արյունին Սուրբ Հոգին ուրեմն Սուրբ Հոգին գործե փոփոխության համար այդ բադարակվողը բադարակ այսին զոհվողը այդ զոհը որ դմադուցանենք Անիգա ոչ Սուրբ Հոգին է, ոչ այլ հայրն է։ Անիգա որդին է, որ բադարակը, եւ Սուրբ Հոգին է, որ այդ բադարակը գվերածե Քրիստոսի իսկական մարմինին եւ իսկական արյունին։
Sen ne ame ne gücü mü diye. Ay, hat gücü mü? Այս կան եւ մի քանի համարներ ալ ցեզի պատրաստած եմ այսպես Սուրբ Գիրքի մեջ են որովհետեւ միասին դարտանք որովհետեւ դեսնենք ավելի հստակ էլա դեսնենք ավետարանը ճշգրիտ այս մասին ինչ գսե օրինակի համար Հովաննու ավետարանի 15-րդ գլխու 26-րդ համարը ուրեմն 26-րդ համարը գսե բայց երբ Մխիթարի չկա Մխիթարիչը ով է, որ գմխիթարե մեզ։ Եվ այդ մխիթարողը ով է, Սուրբ Հոգին է։ Գսե, երբ մխիթարիչը կա, որ ես հորմեն ցեզի պիտի ղրգեմ։ Գսե, այստեղ շատ քիչ առաջ ցեզիսի, որ մենք եւ կաթոլիկները տարբերություն դա, որ գսենք, որ մենք Սուրբ Հոգին գպխի հորմեն։ Բայց իրենք գսեն, որ Սուրբ Հոգին գպխի հորմեն եւ որդի են։ Այստեղ ավետարանի համարը շատ հստակ է, գսե երբ Մխիթարի չգա, գսե որ ես ցեզի պիտի ղրգեմ հորմեն, ուրեմն հորմեն պիտի ղրգեմ։ Որդի դերսի 26? 15-26 Եվ Սուրբ Հոգին նաև ուրիշ հատկություն ունի 14-26-ի մեջ 14-26 Նորեն գխոսի Սուրբ Հոգին մասին Եսե բայց Մխիթարիչը Սուրբ Հոգին որ հայրս իմ անունովս պիտի ղրգեցես Ղրգողը ով է Հայրն է Բայց ինչպես պիտի ղրգե իմ անունովս ցեզի պիտի ղրգե Բայց ղրգողը ով կմնա Հայրն է Ուրեմն Սուրբ Հոգին ուրգե գպխի գպխի հորմեն ունի Բայց Քրիստոսի անունով գուկա անիգա ուրիշ հարց Եվ վերջին համարնալ ասիկա երկու անգամ կրած է Երկու Այս երկու համարն էր միայն, որ ուզեցի ցեզի ուշադրության հանձնեմ, որ փոխողը մեկ է Սուրբ Հոգին է, ձնողը մեկ է Որդին է, եւ Հայրը որպես հինգ աստվածային էլ։ Ես այս կարով վերջացա, չուզեցի շատ ավելի խորքերը երտամ, որպեսի ավելի մեր միտքերը հերուները չերտամ։ Եվ չշփոթին։ Բայց եկող անգամներուն, ոչ թե եկող անգամին, անգևերջ, եթե ողջ մնացինք եւ շարունակեցի այս մտքալ, գրնանք այն ժամանակ ասել, որ ամեն անգամ մեկ անձի մասին խոսին։ Օր մը խոսին հոր մասին։ Մույս անգամ խոսին որդիի մասին, մանրամասը։ Եվ մույս անգամ խոսին Սուրբ Հոգիի մասին, այն ժամանակ գրնանք այսպիսի ամրը։ Ես ուզում եմ որ բավարար գրծած եսի հասկացնեմ եւ այսօր մենք գիտանք արդեն որ ինչ է Սուրբ Երրորդությունը, Աստված ինչեն գպահանա եւ ինչպես է այս միությունը եւ ամեն մեկ անձը ինչ է եւ իր կորձունեությունը ինչ։ Հիմա կան Հակոբի հարցումը։ Ուրեմն քիչ առաջ խոսեցա երեդիգոսներու մասին։ Ուրեմն Եհովայի վկաները չեն ընդունիլ, որ ինքը գարցնե, որ Եհովայի վկաները ինչպես ընդունին երրորդը։ Եհովայի վկաները չեն ընդունիլ, որ Քրիստոսը Աստված։ Ճիշտ այնպես, ինչպես քիչ առաջ սի բաները մակեդոնիացիները գսեն, որ Քրիստոսը մարդ է։ Եվ չեն ընդունիլ, որ Քրիստոսը որպես Աստված խաչվեցավ։ Իրենք գսեն մարդ է եւ այդ մարդը խաչվեցավ։ Լավ գսենք, ինչպես իրենք հրաշքներ գներ, թե Քրիստոսը ինչպես հրաշքներ գներ, գսեր հրաշքներ գներ Աստուծո ուժով։ Ինչպես Աստուծո ուժով, ճիշտ այնպես այդ հերիդիգոսը որսավ, Քրիստոսը մարդ էր, երբ որ հրաշք գներ այդ աստվածային բնությունը գուկար մեջ գմտներ։ Հրաշք գներ Եվ հետո իր մեկը բաժնվեր աստվածային էությունը երբ։ Այս է, եթե Քրիստոսի մասին է, իրենք չեն ընդունել Քրիստոսը որպես այդ։
Բայց այս մասին հագով քանի տուն այսօր Facebook-ը անում է։ Այո։ Եհովայի մասին, Եհովայի վկաներու մասին 5 բաժին խոսած է։ Ունի 5 բաժին։ Okay։ Այո, ես ինձ մի հոգնես։ Ոնց է։ Ես չեմ նայնի նա քիմացի չի նայնի։ Նորերը մի այն գնային։ Եվ հայերեն է։ Հա։ Եվ հայերեն է։ Ոնց իր ղրգեր։ Հրամ է։ Այսինքն Եհովաներու փողը Հիսուս ինքը ասված չէ, այլ նշանակի ինքը մարգարե է, ադան մարգարե դեգունտուն իրեն։ Այո, այո։ Դեգունտուն ասով որդի գնտուն են, ասով որդի գնտուն են, բայց ասով ուժը չունի ինչպես որ ասված։ Ոչ մարգարե է, չէ, մարգարե չէ, մարգարե է։ Իրենք ես են մենք ալ ասով որդիները։ Դո Չեմինա։ Այո։ Ես ասում եմ, ես սուպերիորտունը չեմինա Հիսուսին վրան դառնեմ, գնամ Քրիստոս։ Չեն գնար իրեն չափ, այսինքն մենք մեղքավոր ենք, չեն գնա այն չափ, այսինքն Հիսուսին Հիսուս Քրիստոս։ Հիսուսին դերը։ Բայց մենք ալ որդի գնանք։ Այո։ Ոչ։ Նայեցեք, շատ կարևոր կետ մտա։ Ասեցի ասալես։ Հիմա Չնա Հիսուս Քրիստոս։ Ասի կարևոր կետը Հիսուս մինա, Հիսուս Քրիստոս։ Գսենք, որ Քրիստոսը Աստծո որդին էր, բայց մենք էլ որդիներ ենք։ Ուրեմն այստեղ Աստված, այստեղ որդին։ Քրիստոսը Աստծո որդին է, չէ՞։ Բայց մենք էլ Աստուծո որդիները կոչվեցան։ Լավ, ինչպես գիտա։ Ճիշտ նույն հարցումը հետևյալ ձևով։ Աստված լույս է։ Չէ, Աստված լույս է։ Լավ, եթե Հիսուս մեզի ասա, դուք եք այս աշխարհին լույսը։ Ուրեմն մենք հա լույս ենք։ Ինչպես եղավ, երբ որ ցուկ ոգի ստանան լույս գերա։ Ես ուրիշ ձևով եմ։ Զոնը պանելները գիտեք։ Բայ։ Դուք մնալ գդրեմ։ Այի, հա, դա դավեր։ Այսօր սուրը։ Մենք ունենք զոնը պանելները։ Ասոնք որ դանիկները գտնվում։ Որ մեզի մեզի ինչ տան էլեկտրական ու։ Բայց զոնը պանելը արևեն գար։ Մենք ինչպես լույս ենք, այնքան լույս ենք, ինչքան որ ներողություն, ինչքան որ լույս գար մենք լույս են, մենք լույս գնանք։ Եթե լույսը չի գա, հիմնական լույսը, որ Աստված է, եթե մեր արջև չգա, որպեսի մենք իր մեն արնենք, մենք չենք գրնալ լույսը։ Ճիշտ նույն ձևով դուք մնա, չէ։ Ճիշտ նույն ձևով մենք ունենք արևը եւ ունենք լուսինը։ Մենք լուսինին գնոմանք։ Գիտեք ինչպես։ Լուսինը ինչպես արև գուդա, ինչպես լույս գուդա, ինչ կան որ ինքը արևին թիմաց ըլա, այդ կան լույս գուդա։ Ինչ կան որ արևը իր մեջ հերույ է, ինքը ավելի քիչ լույս գուդա։ Իսկ եթե երբեք արևը թիմացը չի գա, ճիշտ նույն ձևով ան մեր որդի ըլալը եւ մեր լույս ըլալը այս հարաբերության ըլալ։ Մեր թիմացը Աստված պիտի ելա, որպես լույս։ Եթե Աստված չի գա, մենք լույս չենք գնալ։ Եթե մեր գյանքի մեջ, եթե որ ասենք դիմացս, այսինքն իմ մեջս, իմ գյանքիս մեջ, եթե չի գա, ես ոչ քրիստոնյա եմ, ոչ լույս եմ, ոչ ես խավար եմ, մութի մեջ կա։ Եվ մութի մեջ կա։ Հետևաբար պետք է լույսին քանք եւ լույսը դեսնենք, որպեսի ըլանք լույս եւ որպեսի ըլանք Աստծո որդ։ Որ լույս արդանք։ Եվ լույս արդանք։ Ինչ կան գարնենք, այդ կան գուտանք։ Եվ ասոր վրա ներողություն, պետք է իրոք կետրոնանք։
Նայեցեք, մենք գհվարդանանք չէ, որ մենք քրիստոնյա ենք, հայերս, առաջին քրիստոնյա ենք եւ այլն։ Բայց այսօր է, որ քիչը սկսած է այսպես մեր մեջ շարժումը լա, հետաքրքրությունը լա գրոնքի մեջ եւ հավատքին։ Ժամանակին մենք միայն միշտ եղած ենք, այո, լավ հայեր եղած ենք, լավ քրիստոնյաներ եղած ենք, բահած ենք քրիստոնեությունը, բայց այդ քրիստոնեությունը, որ մենք ունենք, գսեք գյանք պետք է լա։ Քրիստոնեությունը գյանք է, եւ այդ գյանքը փարչե որ կրված է։ Այդ գյանքը գյանք մնե, որ պետք է ապրինք մեր մեջ եւ ապրինք այդ քրիստոնեությունը, որպեսզի իսկական քրիստոնեություն։ Ուրիշ աշխարհին աղդի։ Աշխարհի աղն ենք, օրինակի համար։ Զանազան գոչումներ։ Հարցումներ։ Այո։ Միայն ծուխտ գդրելու խնդիր չէ, համահարցումը։ Ես հարցը ժողովա։ Լավ, Բադրյանները ոչ։ Հարցը չի պատկանում այսօրվան, բայց արդեն շուտով պահ հասկսելու։ Այո։ Հետո ես լսելով, որ պասի ժամանակ շաբաթ կիրակի խնդիր չի, որ ուտես։ Ես այդ էի ուզում հարցնել։ Նայեցեք։ Բահքը։ Բահքը։ Այո։ Բահքը, բահքը։ Հիմա մենք ֆանտազիաներ չլար։ Ամեն մեկը ֆանտազիա մը։ Մենք գսե շուգելա։ Հավիտի ջերմը։ Գորենցինը շուգելա։ Մենք գսե քենդի լավ է գալիս բանաց։ Ալիգա, ալիգա։ Մենք գսե ես բահ կբահեմ։ Արդյունե մինչև ժամը 6 պամը չեմ ու դեր ժամը 6-ից եմ վեր։ Այդ մոսա, այդ լավ բարսիկը։ Սոնյա բակրեգա։ Ու դեր եկա մասից։ Չիա սա։ Մոսլեմներին։ Լավ չի գալ։ Մույսը գսե որ ես ամեն շաբաթը բահ կբահեմ։ Բայց շաբաթ գիրագի օրերը բահ չեմ բահի։ Մեղքի, մեղքի։ Որով է դեր գիրագի օրը երեխաներով նստած գնան քեբաբ գնենք։ Մեղքի, մեղքի։ Չորեք շաբթի օրերը եւ ուրբաթ օրերը միայն ես կբահեմ։ Է ինչու է չեմ գրնար։ Է ինչու չես գրնար։ Է չեմ գրնար։ Բայց հիմնականը ես համարձակվեցի։ Բահքը, եթե բահքը մի բահեն, ես դժվարավորեմ բոլոր արոն, որոնք բահ կբահեն բահքին համար։ Այո։ Ոչ թե ոչ բանի համար։ Ես եմ։ Բահքը երձոմը պետք է մեր յանքի մեջ նպատակ լինի։ Այո։ Թե ես ինչու բահ կբահեմ։ Բարձրավես, որովհետև բահքի շրջանը։ Չէ։ Ասիմ եք։ Բարձավես, որովհետև իմ պապաս մամաս բահ կբահեն։ Չէ։ Բարձավես, որովհետև մեր ադատներու մեջ, մեր սովորություններու մեջ այսպես եղած է։ Եթե այս պատճառներով կբահես դու։ Մի բա։ Չէ։ Արի ուրիշ բանը։ Եթե բան ուզեմ նա։ Բայց բահքի եւ ծովը մեծ է նպատակ։ Ինչ է նպատակ։ Օրը Բերին Հիսուսի աշակերտներու մոտ բերին մարդը որդիվահարը թև գալ մեջ եւ թև գալ աշակերտ